Օլիգոպոլ մրցակցության շուկայում կազմակերպությունները մի քանի խոշոր կազմակերպություններ են։ Այստեղ ապրանքները կարող են լինել ինչպես տարբերակված, այնպես էլ չտարբերակված։ Այս շուկաներում մուտքը խոչընդոտված է այլ կազմակերպությունների կողմից։ Այստեղ գործում են ոչ գնային մրցակցություն և կազմակերպությունները որպես կանոն գնի վերաբերալ նախորոք պայմանավորվածություն են ձեռք բերում և սահմանելով մի փոքր բարձր գին կարողանում են այդ գումարով կատարել ոչ գնային մրցակցություն։ Այսպիսի շուկայի օրինակ կարող ենք համարել դեղագործական մեծածախ կազմակերպությունների շուկան։